Արգելի պարոնակ, ողջունում եմ ձեզ եւ թույլ տվեք նախ պարոն Սարգսյան ձեզ շնորհավորել Երևանի քաղաքապետ ընտրվելու առիթով եւ շնորհակալություն հայտնել Երևանի ավականու մասնավորապես իմ քայլը խմբակցությանը, ի դեմս խմբակցության ղեկավար պարոն Գալջյանի, խմբակցության քարտուղար պարոն Ավանիսյանի սկզբունքային դիրքորոշում ցուցաբերելու համար։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ այն իրավիճակը, որը ունեցանք Երևանի քաղաքապետարանում, ինստիտուցիոնալ իրավիճակ է և ինստիտուցիոնալ խնդիր էր, և այդ խնդիրը ինստիտուցիոնալ առումով հանգուցալուծվեց, ինչ նկատի ունեմ, ի վերջո Երևանում իրականացվում է 2018 թվականի աշնանից սկսած իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագիրը և քաղաքական պատասխանատվությունն էլ իմ քայլը դաշինքինն է և քաղաքական մեծամասնությանը, և ուզում եմ ընդգծել, որ այդ ծրագիրն էլ իր հերթին բխում էր 2017 թվականի Երևանի ավագանու ընտրություններում ելք դաշինքի նախընտրական ծրագրի հիմնադրույթներից, և այս առումով կարևոր է, որ ծրագիրը լիարժեք ամբողջական և ինստիտուցիոնալ առումով կայանա, և պիտի արձանագրեմ նաև, որ դուք այդ ծրագրի մինչև այս փուլը իրականացման լիարժեք մասնակից եք եղել, զբաղեցնելով Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնը պարոն Սարգսյան և Երևանի ավագանու ներգործընկերներն էլ իրենց գործառույթներն են իրականացրել այդ առումով։ Նաև ուզում եմ ասել, որ կարևորում եմ տեղի ունեցած գործընթացը պետական ինստիտուտների կայացման առումով, որովհետև դուք գիտեք, որ հիմա արդեն 4000 և ավելի բնակություն ունեցող բոլոր համայնքներում տեղի ունենում ավագանու ընտրություններ, այսինքն համայնքի ղեկավարի ընտրությունները անուղղակի են, և այս ինստիտուցիոնալ առումով անհնար է համայնքի ղեկավարի աշխատանքը առանց ավագանու մեծամասնություն ունենալու, և սա պարզ քաղաքական տրամաբանություն է, և այս խնդիրն է, որ հանգուցալուծվեց, և պիտի արձանագրենք, որ մենք այսօր ունենք ներդաշնակ իրավիճակ Երևանի քաղաքապետի և ավագանու և քաղաքական մեծամասնության միջև, և սա շատ կարևոր է։ Իհարկե ես կարևորում եմ, որ քաղաքապետը նաև համագործակցի ավագանու ընդդիմադիր խմբակցությունների հետ, որովհետև այստեղ էլ համախմբող դերակատարումը շատ կարևոր է։ Այս պահին ուզում եմ ասել, որ մինչև օրս մենք ամենայն աջակցություն ենք ցուցաբերել Երևանի քաղաքապետարանին, և իհարկե այսուհետևս այդ աջակցությունը պիտի շարունակվի, և ծրագրի իրականացման ուղությունները, տեմպերը, միջոցները, ժամկետները իհարկե պետք է նաև լրացուցիչ քննարկենք և լուծումներ ստանանք։ Այս առումով մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում, պիտի իմանաք, որ ունեք կառավարության և իմ լիարժեք աջակցությունը, և այս քաղաքապետ ավագանի կառավարություն, քաղաքական մեծամասնություն ներդաշնակությունը պիտի սիներգիա ստեղծի, որը առավել արտահայտիչ երևա երևանցիների կյանքում։ Կարծում գիտացում, որ սա բավական մեծ պատասխանատվություն է, այն երեք տարիների ընթացքում աշխատանքները իրականացվել են Երևանի քաղաքապետարանում, այժմ պաշտպանողական որպես այդպիսի մնացել է երկու տարի, բայց ընդհանրապես պատկերացում ունեմ, թե ինչ ինստիտուտներ ունենք, որոնք որ պետք է ամբողջությամբ վերափոխեն, և դրանք աշխատեն որպես ինստիտուտներ և կապված չլինեն անձերից, որպեսզի տարբեր ցնցումների հնարավորություն ունենա պետական ապարատը և համակային ապարատը դիմադրի իր ֆունկցիոնալությունը իրականացնի, և կարծում եմ, որ կառավարության աջակցությամբ մենք հնարավորություն ունենանք ամենամեծ բնակչություն ունեցող համայնքում, Երևան համայնքում իրագործել կենտրոն ծրագրերը, որը տարիների ընթացքում չի իրականացվել,
ամուսնների պատճառներով կարելի է ասել, քան որ կարծում եմ այդ պոտենցիալը կա եւ պետք է պարզապես արդյունքը կարողանանք կանցնել եւ պոտենցիալը դրա դուրս գալ։